հետևյալն է, հետաքրքիր է այս իրավիճակին զուգահեռ ընդդիմադիրներին համատարած ձերբակալում է, այս երկակի վիճակը, Լիբովի արդարադատությունը ժողովրդական Շատ շնորհակալ եմ ֆանտաստիկ հարցի համար ուղղակի։ Նախ ձեր հարցի ձևակերպումը ավելի իդեալական ուղղակի չէր կարա լիներ ու ես գնահատում եմ ձեր պրոֆեսիոնալիզմը։ Դուք ասացիք հետևյալը. կան վարչական ռեսուրսի կիրառման աղաղակող բարձրաձայնումներ։ Այո, նմանատիպ բարձրաձայնումներ կան։ Ուրիշ բան, այդ բարձրաձայնումները հիմնված են փաստերի վրա, հիմնված են ինչ-որ մարդկանց ֆանտազիաների վրա, հիմնված են ինչի վրա, որովհետև հասկանում եք ինչ է։ Հիմա դուք հակադրում եք իրար երկու բան։ Դեպք համար առաջին, այս ընդդիմության համատարած ընտրակաշառք, երբ որ հեռախոսով մեկը մեկին ասում է, այս 100 հազարնոց է այս կինը, թե 120 հազարնոց է, կամ ասում է, այս ոչխարներին առաջ ասեմ, արե հազար ներողություն, սիրելի քաղաքացիներ, բայց սա այն բառամթերքն է, որով ընդդիմությունը դիմում է իր ընտրողին։ Այս ոչխարներին առաջ ասեմ արել ու տանում եմ ստեղ կամ ընդեղ։ Ճիշտ է։ Փողը տալիս է, առաջն ան։ Դուք սա համադրում եք այդ վարչական ռեսուրսի հետ կապված, մի վայրկյան էլի, մի վայրկյան, այդ վարչական ռեսուրսի հետ կապված հակադրումը, որ ես տեսել եմ, եղել է ինչ-որ մի դրվագ, պնդում, որ մի դասախոս իրանց Facebook-ի չաթում ուսանողների հետ voice արել, ասել է՝ երեխեք ջան, այսօր վարչապետն է գալի, եկեք գնանք միտինգ։ Հիմա կներեք, երբ որ դուք սրանք դնում եք նույն հարթության վրա, իմ բանականությունը վիրավորվում է։ Դե իմ անկեղծ, իմ բանականությունը, արդարության իմ զգացումը եւ մնացածը իմ վիրավորվում է, վիրավորվում է։ Կամ հիմա ներողություն եմ խնդրում, էլի, այսօր Ազատություն ռադիոկայանում մի վերնագիր եմ տեսնում մի տեղամասից, որտեղ տեխնիկական հարց է առաջացել։ Ցուցակում բոլոր ընտրողները կան, հերթական համարը ցուցակի եւ մեքենայի չի բռնում իրար, բայց բոլորը կան, մարդիկ անձնագրերով եկել են, այդ մարդկանց բոլորը տեսնում են։ Վերնագիր է գնում, տեղամասը կաթվածահար է եղել։ Սա ամենավատ ընդդիմադիր մամուլի եւ ընդդիմադիր կայքերի վերնագիր է, որովհետեւ կարելի է գրել տեխնիկական խնդիրներ են առաջացել տեղամասում, որոշակի պրոբլեմներ են առաջացել։ Այս վերնագրերով մարդիկ փորձում են, այդ թվում նաև Ազատություն ռադիոկայանը ստվերել այս ընտրությունները, բայց իրենք չեն կարող։ Չեն կարող եւ արդյունքներն էլ դրա մասին կխոսեն։